Բարև ձեզ։ Ուրեմն մենք խոսացել ենք, որ գոյություն ունեն զանգվածներ, array-ներ, որոնք որ արժեքներ են, հա՞։ Դե եկեք մի հատ զանգված ստեղծենք։ Let x թող լինի array կամ զանգված, որի մեջ եկեք դնենք մի քանի հատ արժեք, չգիտեմ, 4, 99, 1, ինչու՞ չէ։ Okay. Ուրեմն ի՞նչ է ստեղ ստացվում, որ զանգվածի մեջ մենք կարող ենք դնենք արժեքներ, չէ՞, կամ array-ի մեջ կարող ենք դնենք արժեքներ։ Իսկ array-ը ի՞նչ է։ Ինչ արժեքա, չէ՞, որ ի՞նչ է նշանակում, որ array-ի մեջ մենք կարող ենք դնենք թվեր, որոնք որ արժեքներ են, տեքստեր, որոնք որ արժեքներ են, boolean արժեքներ, որոնք որ տեքստեր են, եկեք օրինակներ դնեմ, հա, կարող ենք դնենք 5, թիվ, կարող ենք դնենք ինչ-որ տեքստային բան, կարող ենք դնենք boolean, հա, true, false, կարևոր չի, այս ամեն ինչը արժեքներ են, բայց array-ն էլ զանգվածն էլ է արժեք, չէ՞, եթե array-ը արժեք է, ապա նշանակում է array-ի մեջ ես որպես անդամ կարող եմ դնեմ array։ Այսպես, գնանք։ Ես ա։ Շատ պարզ։ Այս ինչ է ստացվում, որ 0 ինդեքսի, այսինքն 0 հասցեի արժեքը այս array-ում 5 է, 1-րդ հասցեում, հա, այս տեքստն է, 2 հասցեում true, 3 հասցեում false, 4 հասցեում մի հատ ուրիշ զանգված է, հա, ներքին ոնց որ զանգված է, հետաքրքիր է, հիմա այս զանգվածը նաև կարող է ունենա արժեքներ, որոնք որ կարող են նաև լինեն զանգվածներ, okay, եկեք պարս պահենք դեռ, okay, եկեք այս զանգվածը, այս array-ը թող ունենա թվեր, հա, ինչ-որ 5, 8, 8, լա, 99-ը, օրինակ, okay, հիմա, ինչպես կարդանք, ուրեմն, եթե մենք ստեղ նայեք x0 վերցնենք, չէ, այս x0-ն կվերցնի 0 ինդեքս ունեցող անդամը զանգվածի, որը եթե այս զանգվածի հետ ենք, քանի որ x-ը իրան է նայում, 0 ինդեքսի արժեքը դա 5-ն է, չէ, եթե դնենք 3 այստեղ, ինչ կվերդասնի, եթե սա 0 է, սա 1 է, սա 2 է, սա 3 է, պտի որ վերդասնի false, եկեք ստուգենք, run ենք անում, խնդրեմ, վերդացրեց false, okay, նշանակում է, որ եթե հիմա ես 4 անեմ, ինքը կվերդացնի այս զանգվածը, եկեք ստուգենք, խնդրեմ, վերդացրեց այդ զանգվածը, որը երբ ուրեմն զանգվածը տպվում է էկրանի վրա, ինքը ոնց որ ստորակետներով այլ, այսպես տպվում, մոտավորապես նենց ոնց որ երևում է ստեղ, okay, շատ լավ, իսկ հիմա, քանի որ սա վերդացնում է այս զանգվածը, մի հատ էլ ասեմ, որ ուշադիր նայեք, նայեք, սա վերդացնում է այս զանգվածը, այս զանգվածից ոնց կարող եմ ինչ-որ արժեք վերցնեմ, հիշում եք զանգվածից ոնց ենք վերցնում, զանգվածի կողքը դնում ենք այդ բրակետները և ինդեքսը, այսինքն հասցեն ենք դնում այն արժեքի, որ մենք ուզում ենք, okay, այսինքն եթե սա և սա նույն բանն են, նշանակում է ես այդ array-ի 2-ը կարող եմ վերցնեմ, 2 ունեցող հասցեի արժեքը կարող եմ վերցնեմ, okay, այսինքն այս array-ը, եթե այս 0-ը, այս 1-ը, այս 2-ն է, այսինքն սա պետք է որ տպի մեզ 99-ը, խնդրեմ, 99-ը, okay, սա թվում է ամենասկզբից, երբ որ սենց նայում եք, ասում եք, ու այս ինչ խուճուճ բան է, բայց երբ որ քայլ առ քայլ եք նայում, ինքը շատ հեշտ է, էլի եմ ասում, այս առաջին, x-ը այս ամբողջ array-ն է, չէ, այս, որ ստեղից սկսում է, ստեղ ավարտվում է, x4-ը վերցնում է 4-րդ ինդեքսի արժեքը, եթե սա 0-ն է, սա 1-ն է, սա 2-ն է, սա 3-ն է, 4-րդը չէ, այլ 4 ինդեքս ունեցող հասցեն, հա, կամ արժեքը, դա այս array-ն է, okay, այսինքն x4-ը դա նույնն է, ինչպես որ s array-ը, եվ s array-ից մենք վերցնում ենք 2 ինդեքս ունեցող արժեքը, որը կլինի 99-ը, այդքան բան, եթե սա պա, իմա իմիջալոս մենք կարող ենք մի քիչ ուրիշ ձևի դասավորենք, որպեսի ավելի պարզ լինի ձեզ համար, նայեք, եթե սենց անենք, ինքը մի քիչ երկար կտևի, բայց ավելի հեշտ կլինի ձեզ հասկանալ, ահա, հիմա նայեք, հաստույն 0 ինդեքս ունեցողը 5 է, 1 ինդեքսը ուրեմն այս տեքստն է, 2, 3, 4-րդ ինդեքսը այս ամբողջ արժեքն է, չէ, x4-ը, այսինքն կվերդասնի այս ամենը,
Եվ հիմա այս ամենի երկու ինդեքսը կլինի արդեն 99-ը։ Հիմա եկեք մի քիչ էլ խորանանք եւս։ Ուրեմն ցուցակի մեջ կարելի է դնել ցուցակ, չէ՞, քանի որ ցուցակը արժեք է, եւ ցուցակը կամ զանգվածը արժեքների զանգվածն է, հա, ցուցակը։ Okay, նայեք, եկեք այս 8-ը, եկեք սա էլ ուրեմն գրենք նույն ձևի, հա, մոտավորապես sense։ Այսինքն սա սրանք անդամներն են S array-ի, իսկ սա եւ S array-ը անդամներն են S array-ի։ Okay, հուսանում դա պարզ է։ Okay, հիմա եկեք այս 8-ը դարձնենք մի հատ ուրիշ array, ներքին array, որի մեջ կլինի, չգիտեմ, Բողոս եւ Պետ Բողոս եւ Համո։ Okay. Վայ, ես ինչ են կարել։ Վայ։ Հիմա ոնց վերցնենք Պետրոս արժեքը S array-ից, X-ից սկսած։ Դնայեք։ Ուրեմն նախ եւ առաջ մեզ S X-ը, եթե S array-ն է, չէ՞, մեզ պետքա IS array-ը ստանալ։ Այդ որ երրորդ անդամնա X-ի։ Դե 0, 1, 2, 3, 4։ 4-րդ անդամնա X4։ Այսքանը ճիշտ էր։ Հետո այդ կտա մեզ S array-ը, չէ՞, որը սկսում է ստեղից, ավարտվում է ստեղ։ S անդամների մեջ ո՞ր մեկն է, ո՞ր ինդեքս ունեցող անդամն է, որը կտա մեզ S array-ը, որը մեզ պետք է։ 0-ն եթե 5 է, 1-ը S array-ը, 2-ը 99-ն է։ Ուրեմն մեզ պետք է 1-ը, չէ՞, 1-ը, որպեսզի վերցնենք S array-ը։ Այսինքն ստեղ վերցնում ենք 1-ը։ Հիմա մենք ունենք, ուրեմն S քան է, S ամեն ինչը մեզ կվերադասնի S ամբողջ array-ը։ Հիմա այդ array-ի մեջ մենք ուզում ենք վերցնենք Պետրոս, չէ՞։ Այսինքն այդ array-ի 0 ինդեքսը կտա Պողոս, 1 ինդեքսը կտա Պետրոս, 2 ինդեքսը կտա Համո։ Մեզ պետքա ուրեմն 1-ը, որպեսզի ստանանք Պետրոս։ Հիմա տեսնենք, Պետրոս ստանում ենք։ Պետրոս։ Իսկ եթե ուզենանք Համո ստանանք, եթե S 0-ն է, S 1-ն է, S 2-ն է, այսինքն սա դառնում ենք 2։ Ռան ենք անում։ Համո։ Եթե մենք ուզում ենք այս 99-ը վերցնենք, ոնց կանենք։ Դե էլի մեզ S array-ն է պետք, այսինքն X4-ը մնում է։ Բայց հիմա այս S array-ի մեջի մեզ պետքա ոչ թե 0-ն կամ 1-ը, այլ 2-ը։ Հիմա ինչ կստանանք։ 99-ը։ Okay. Սա կոչվում է S, ուրեմն քանի որ զանգվածը կոչվում է array, երբ որ դնում ենք զանգվածները իրար մեջ, սա կոչվում ենք multidimensional array, հա? Ուղղակի դա հասկացողը multidimensional array, երբ որ array-ի մեջ կան ուրիշ array-ներ, հա? Ոնց որ dimension-ները փոխվում են, ավելի խորնա գնում էլի մեր զանգվածների աշխարհը, այսպես ասած։ Սա պետքա մի քիչ ուշադիր նայել, մի քիչ պետքա վարժվել, բայց իրական շատ հեշտ բան է, հա? Երբ որ դուք հասկանում եք, որ զանգվածը մի արժեք, հա, որը ունի իր մեջ արժեքներ, եւ քանի որ զանգվածը արժեք է, զանգվածը կարող է լինի արժեք ուրիշ զանգվածի մեջ, ամեն ինչ դառնում է բավականին պարզ։ Հուսով եմ սա հեշտ էր, մի քիչ բզբզացեք, նայեք, հարցերը եթե ունենաք գրեք։ Կհանդիպենք շուտով, առաջ։